Ach, beraj k pajlus. To je zero vančanem, ovšem, jes vjama nekakic pajl na eli. Ara bačikov bareve hani, zero barevele hani, zere karo maja. Ara, džiš ta, sem šport bareva in hatrakanucu na ati idum vonsoč. Čo, pi? Ես որոշել ես օրցրության բարձր գիտական կոչում ստանաս։ Չէ, ախպերս, որոշել եմ ցածր տոկոսով վարկ ստանամ։ Դե առանցքող չի լինեմ, այ ախպեր, հերիք է լավ։ Հերիք է լավ, բոլ եղավ, անջատում եմ քեզ այսօր։ Հասկացա, որոշել ես վարկային պատմությունդ կերտես։ Չէ, ախպերը դիմելա բանկ, հեսա հենց վարկը լավ, ախպերը իրան երկու ջուխտ կոշիկ առնի։ Եթե ի՞նչ մեծ վարկ են տվել, որ որոշել ես երկու զույգ կոշիկ առնես, չոփի։ Հարա մոռաց, հա, սա մեկը 37 է ակնում, մեկը 38։ Ախին փոքրիկ տոտիկներին հարկավոր է կոշիկ, կոշիկ, որին փոքրիկ տոտիկները էլ չմատնի փուշիկ, փուշիկ։ Ապե, ես որ քո տեղն ելնեմ, այդ փողը կդնեմ գործի մեջ։ Ու մեզ է կոշիկ կառնեմ։ Ինչ գործ այ ախպեր։ Դե խոսքի ավտով եկալ ենք, տաքսուտա քշենք, փողերը հանենք, ավտոն մնա մեզ։ Այն ամե վատերներից գետնից կկտրենք, էլի էլ ինչ։ Կոշիկ, կոշիկ։ Այ ախպեր, մեզի ավտո պետք չի։ Այս թազա բալային համակարգից տեղակ, չեք։ Անես կակտավորվենք, կդառնանք անբալ վարորդ։ Պետք չի։ Ուսն տարա պաշկով սիգարետ առնենք, հատիկով ծախենք։ Ես ինչ հին ես այ բլբուլ ախպեր, լավաչասիր սայլարկի կամ են զաժիգացելի զապրավկի բուտկեքից դնենք, կամ են հին են կարակուսի ակրոսներից։ Այ պարապ սարապներ, էլի դուք, էլի ազատ տեղ եք գտե, եկե պարկինգ եք արե, արա։ Առին ճան ինչ անենք։ Արա հելեք մի բան արեք, փող աշխատեք, կյանք արեք, շարժվեք, գործ արեք, արեք չեք արեստեք։ Արա ռիմ ճան ես էլի բոլտը ծալվա տեղավ ջղայնացար եկար մեզ ակնարեցիր։ Ամբեց ինչ գործ անենք, Ռիմ ջան։ Ասենք թե ծաղիկի գործ դրեք, քանի մի ամսյակը չի փորձե։ Գժական գործ է։ Մեկին 10 փող ա բերում։ Աչ ջոգի, ում 10, ինչ բերի։ Ախպեր, ասեմ 100 դնում ես, 1000 հանում ես։ Բայց 100000 դնենք ինչքան կհանում, հա։ Մի միլիոն։ Միլիոնով յանի կարանք մի հատ ավտո առնենք, այ ախպեր։ Կարանք ավտո առնենք։ Բայց մինչև ավտո առնելը, հելեք փող առեք, գործ արեք, ստեղ քիչ թարեք։ Ես հենա իմ գործերով մեքենայից վրա երկու հատ գործ կա։ Ստեղ քեզ չտենեմ, ասի։ Ախպեր, դեմում եք սպասում։ Արեք շուտակույտ, եթե ենք ծաղիկ հավաքելու։ Նյադա։ Երեխեք հանգիստ թողեք ինձ, տրամադրություն չունեմ։ Մերի ջան, նոր ես արթնացել, ի՞նչ ա եղել տրամադրությանը։ Էլի Վիգեննա զանգել։ Չէ, ես ոչ մեկին պետք չեմ, նույնիսկ Վիգենի։ Ախր չեմ ասում է iPhone 12, 21 թիվ Tesla, մի հատիկ ծաղիկ, տոսկի զանգող չկա ինչ ծաղիկ։ Է, Մերի ջան, ծերացել ես, դու էլ ոչ մեկի դուրը չես գալիս, աշխարհն ավելի փոքրերինն ա։ Ուխ, ես էլ գիտեի մենակ ջուրն ա փոքրերինը։ Ալինա։ Հա։ Ալինա։ Լավ, էլի Մերի, արդեն 5-րդն ա։ Մերի ջան, եթե սոված ես, տենց էլ ասա, մի ամաչի։ Ամաչի չէ, ապաչի, ինձ մենակ ես ա դեպրեսիայից հանում։ Մերի հեռախոսը տա։ Երեխի կոնցանոտ ու գոլթ համարը։ Ալա։ Բարև ձեզ, Մերի հետ եմ զրուցում։ Բարև ձեզ, այո, Մերին ա, լսում եմ ձեզ։ Հիմա ունա Ալբերտը։ Ինչ Ալբերտ, կհիշացնեք։ Վարկային կազմակերպությունից անկերուի ջան, դուք 3 օր ուշացում ունեք, զանգել եմ տեղեկացնեմ, որ մոտակա ժամանակում վարկը չմարելու դեպքում դուք անկները կկրկնապատկվեն։ Այ մենակ ես վարկներ ինձ փոկոս մնում։ Ալինա ջան, քեզ համբերություն, միչև ես գնամ գործի գամ։
Ծաղիկներ, ծաղիկներ, ծաղիկներ բերեմ։ Ջա, սիրուն ջան, փոճամփեն, զուքեմ զարդարեմ։ Արա դե զուքիկ զարդարեք իսկականը, ճիշտերիդ վրա եք երկու։ Գորշ կա։ Մեզ նոր բանա պետք, ապեն, նոր ոճա պետք, չգիտեմ։ SMM-ա պետք։ SMM։ Էս մեխական մորքուրին։ Չէ։ Social media marketing։ Այս նույն բանը ասեց։ Հա, հələ տենց ասել։ Չէ։ Մի խոսքով մեզ նոր բանա պետք։ Էստի համեցեք, էստի համեցեք։ Յա։ Իս կալենդարը փչացել է։ Դրա ի՞նչն է նորություն, Գիգոր ջան։ Լավագույն նորը մոռացված ինն է։ Ատենց եմ լի, ես մի հատ ավելի ալտերնատիվ լուծում ունեմ, ախպեր ջան, նայ։ Էժան ծաղիկները, Էժան ծաղիկները, վերջացան, մնացել են թանգերը, ախպեր եք։ Հերիքա տենց ապուշ բաներ գորակ։ Մեզ պետքա կոնկրետ թիրախային գովազդ։ Հա։ Այսինքն, այսինքն։ Ո՞վ է ծաղիկ առնի։ Ինպես սիրահարված տղեկը։ Ջան։ Ովքեր ընկերուհի ունեն։ Ինպես սիմպո տղեկը։ Ջան։ Ով փող ունի։ Հարուստ տղեկ։ Ջան։ Այդ դեպքում հետևյալը։ Հարգելի հարուստ սիրահարված տեր, այս առաջարկը հենց ձեզ համար է։ Yeah, մեր բակի ամենահարգված տղան էր։ Էս ինչ ամփորձ բիզնեսմենի տեքստեր եք ասում։ Գովազդ ենք աշխատացնում Անուշիկ գուրիկ։ Շատ լավ բան եք անում, բայց գովազդ աշխատացնելուց առաջ պետք է մի հատ ուղեղը աշխատացնել։ Իք, այսինքն։ Դե այսինքն են, որ գովազդի համար լսարան է պետք։ Այս ձեր փակ պատուհանով շենքին գորալու փոխարեն ավելի լավ չէ՞ այդ ինֆորմացիան տեղադրեք ինտերնետում ու մարդիկ տեսնեն։ Հա, շատ լավ է, ինչ լավ չի։ Բայց դրա համար պետք է փող ծախսել տղեկ։ Անուշ ախպեր։ Ջան։ Ջանը տանուշ։ Ինչքան փող ունենք դրել են գործի մեջ, հիմա էլ մայա կանգնած ենք, առավոտվանից էս սվթա չեն կարել։ Անուշիկ ջան, հանգիստ կանանք, բուրտերով է աշխատենք։ Կարող եք այդ բառը մի քիչ ավելի լավ ասել, բայց օքեյ, կարող ենք բարտեր անել։ Սենց կանենք։ Ես կգովազդեմ ձեր ծաղկի կետը, դուք ինձ կտաք այ այդ վարդագույն կակացներով բուկետը։ Շահում եք դուք, շահում է պետությունը, հա՞։ Այն հետևին է։ Այն թանկանոց էլի։ Բարուգամ։ Այս վարդագույն կակացը։ Չէ։ Չոփիկ, ես եկել եմ սատանի մայլեն քանդրբազություն է սանում, այն մեծի հետ է։ Ռոգելա, լավ։ Ձեղքի կարտուն է։ Դուր, դուր, չոփիկ։ Տոպրակ դնեմ։ Չոփիկ, դուր։ Վայ։ Բա ռեկլամը։ Երեք գովազդի համար հատուկ ժամեր կա։ Գնամ պատրաստվում կգամ կանեմ ձեր գովազդը։ Okay? See you guys. See you guys. You going to go now? Ողջույն, հուսով եմ լավ եք։ Ապե պետիկներ, ոնց որ ես որ թռանք։ Ջարդելու ես հեսա չոպի։ Արա փախեք, ապե։ Աչքերից չեմ հավատում։ Էս ձեր վաճառակետն է։ Հա, պետիկ ջան։ Գործ ենք դրե։ Շատ ուրախ եմ։ Աղբյուրս։ Ողջունում եմ ձեր ծրագիրը։ Պետությունը միշտ պատրաստ է աջակցել երիտասարդ գործարարներին։ Բիզնես տրեյնինգ, ավաճար խորհրդատվությունա, ինչ պետք է ասեք։ Ամբրես pedagogan ախպեր, մենք էլ միշտ pedagogianը կփորձենք օգտագործենք։ Այ որ օթի մեջ խոսքեր չթվան, իզ մի հատ ծաղկե փոշ տվեք։ Վայ, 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 վայ։ Որը տամ։ Ըստերցան տարբերություն չկա։ Ահա։ Շատ լավ, ինչքան է վճարելու։ Մեր վրա ինչ գին նստած է, մի կոպեկ ավել չենք ուզում։ Մի 20 1000 Սաֆտենա էլի։ Զաչի չկա, չէ՞։ Չէ, բադամա։
Ադեման, դե այս ԵԱՏՄ-ի պատճառով որ ահեն բարձացել է, ՊԳԳ-ն գցել է, բայց այդ հարցով ԵԱՀԿ-ն արդեն կուղարկել է զբաղվի այդ հարցով։ Ադեմը ճուղ է։ Դուք կարող ուզում եք ընկնեք ԴԱՀԿ-ը։ Դուք սկի բեյջ չունեք։ Ախր պարոն պետիկ, հասկանում եք, ստեսա մեզ ճանաչում են, ի՞նչ իմաստ ունի, գրեմ դոշից գրեմ չոփիկ։ Նախ դա օրենքի պահանջ է, եւ երկրորդ չոփիկ չէ, չոփուրյան վիտյա։ Վիտյա։ Վիտյա չոփիկ։ Լավ։ Լավ։ Ես վախենամ դուք փողոցային առևտրի լիցենզիա չունենաք։ Մի վախեցի, հաստատ չունեմ։ Դերում փողոց հետ տվեք։ Ես փողոցային անօրինական առևտրի զոհ չեմ դառնա։ Ստարքե փունջնել ձեզ։ Բայց ախր ամենայն հարգանքով զմանդատդ։ Ո՞ւմ էիք տանում ծաղկե փունջը։ Ասենք թե ազգային ժողովի պատգամավորուիներից մեկին։ For example։ Լայրա Զորաբյան։ Բա, ասենք թե համապատասխան էս ծաղկե փունջերը, որը աճել է, հարգավաճել է, ինքս ինքան ոնց որ բարի մարդկանց պետք է նվեր տաս, իր սրտե։ Մերյաս, մեր մի հատ ծաղիկի հույս չկա, հələ հաշվի տես քանի հատ ծաղիկ կա ստեղ։ Անուշ, բայց ես քեզ են նվիրել, ոչ թե ինձ։ Նախ ինձ չեն նվիրել, ես հա վաստակել եմ Instagram-ով։ Եվ հետո հեսա կլոր ժամը լրանա, պետք է իջնեմ սթորիով գովազդեմ իրան ծաղկի կետը։ Փաստորեն սա ինձ համար է սարել։ Դե իրականում փող չունեին, էս տվեցին, բայց հա, քեզ համար եմ արել, ուտեղ որ այդ նվնվոցը էլ չլսի։ Երեխիկ մորած ասեմ, որ ես ալերգիա ունեմ։ Ծաղիկներից։ Ինչ է, այսպես ղզիկ բաներից։ Բայց դուք երկուքը լրիվ իրար հակապատկեր եք։ Ալինա, դու պետքա ռիմայի քույրը լինեիր։ Այդքան էլ ճիշտ։ Մորած ասեմ, տափակումորներից էլ ալերգիա ունեմ։ Բալա! Կարո բալա! Ասա քեպջա։ Ազիս թրիտոն պապային ասած թե ծաղիկ են ծախում թողապ մամային առնի։ Չէ, չէ, չէ։ Ավելի լավ գնա մամային ասա որ ծաղիկ են ծախում։ Մամատ պապայից կասի, պապած գա կառնի։ Հիմա ո՞ւմ ասեմ։ Պապայից։ Այնա նարուն գալիս է։ Այդի նախտ կառնի ոնց է չլինի։ Պետք է, հա, պետք է չառնի։ Թողը գալ է։ Yeah. But barriers is the thing. Ես ինչ է լավ գործի եք, չէ՞, մալադեց, բայց կարում եք, հա։ Վապշե լավ գործի ապա։ Վապշե ծաղիկ չի ծա։ Դե կակրաս ես էլ ծաղիկ պետք է առնեմ, այնա մի անգամից ձեզ ինձ էլ կառնեմ։ Այդ դեղին կակա չի ինչ եք ասում։ Էսի։ 15000 Yeah. Ես ոնց որ մի ամսեք այդ կապված լավ էլ գները հելել են, հա? Չէ, ապե։ Այլ ես գինն է, ղե, պրոստը դու բանակ էիր, տընց էս երկու տարիա կուրսի չես ինչա կատարվում։ Լավ, լավ։ Հիմա ասեք իմ համար ինչքանով կտակ, իմ համար։ Քո համար 16000 Ոնց։ Վերջին գին եմ հարցնում, ապեր։ 17000 ախպեր ջան։ Ուրեմն տենցը նախավերջինը ասա։ Նախավերջինը 18000 ախտեց։ Հələ մի ոպե չեմ հասկանում, հələ առաջին գինը ասա։ 19000 Չեմ հասկանում, ձեր եք առնում, ինչքանով եք տալի այս փունջը։ Բրադ։ 20000 դրամ, ախպեր, համոզիր, վեգալ, հա, վրա պարուկա, հա։ Աբրես, ախպեր ջան, շատ ոցի լեզվում ես, հա։ Բա որ այդ 20000-ը այս փոքրը ինչ արժի։ Այս փոքրը ռեզերվ ախպեր, չի վաճառվում։ Вообщем, 20000-ը վեսի ուզում ես ուզի։ Չեք 21-ով լիքը հարցնում կա։ Հենա եկա մեկն։ Լավ ախպերներ։ Հայցումի չի։ Պատրաստ եք երեխեք։ Անուշ ես, սկսենք։ Սկսենք երեխեք, ուշադրություն։
Ողջույն սիրելի ֆոլովերներ։ Ձեզ եմ ներկայացնում Bulbul ChopCap նոր հայկական ստարտափը, որտեղ դուք կարող եք ձեռք բերել մաչելի ծաղիկներ, այսքան ֆլավերներ գեղեցկուհի ֆոլովերուհիների համար։ Դե ինչ, subscribe եղեք Bulbul ChopCap Instagram channel-ին եւ կոմենտներում գրեք #printiki #jan։ Ջան։ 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 Ջան, ախպեր ջան։ Եթե դու սիրահարված ես, կամ ուղակի հարուստ։ Կամ համ սիրահարված ես, համ էլ հարուստ։ Հարմարացրա, հանդիպիր մեզ։ Առաս ծաղիկ չենք թողի քեզ։ Բալտկապ չոպ սահմանափակ հնարավորություններով հնգերություն։ Սյո երեխեք, ապրեք, շատ լավ էր։ Լմտ մի ասրան նայեմ, էլի։ Ինստագրամով կնայես, շոփիկ։ Հմի ինչ, սյո, կարնեն։ Հա, հենա չես տեսնում, կլենտը խեղտում ա։ Իսմե ջան, ճիշտ ասած, ինչ գալիս են քո մոտ հոգեբանության սեանսերի, մեր ընտանիքում ամեն բան կարգավորվել է։ Ու հիմա որոշել ենք զբաղվել ռեմոնտով։ Ինչ սալիկներ կառաջարկես բաղնիքի համար։ Տեսեք, եթե ձեր լոգարանն այս տեսքն ունի, ապա կարող ենք ընտրել դիմապատի սալիկների գույները եւ հատակի։ Մի ռոպե, բայց մեր բաղնիկի նկարները ձեր մոտ ինչ գործ ունի։ Կարո՞ղ է ուրիշ նկարները կար, որ պետք չունենայիք։ Ընկեր ջան, սա ձեր բաղնիկի նկարները չեն։ Պարզապես ձեր կինը մոտավորապես նկարագրեց դասավորությունը, մենք շաբլոններից ընտրեցինք։ Շաբլոն բաները ընտրա եւ չի։ Ազատ միշտապիր։ Շաբլոն նկատի ունի կատալոգից։ Նայ ինչ սիրուն այս սալիկները։ Կարծում եմ, որ մեր բաղնիկին կսազի։ Հաոմա պետ որ սիրունա, մեկ ասմա մերը չին։ Եթե հենց ես տարբերակն ընտրեցիք, ապա համարեք, որ այն արդեն ձերն է։ Լավն ա, բան չունեմ ասրը, բայց թանգանոց հայրևում։ Հա տենում ես ինչ լավա, թանգանոց հայրևում, բայց մաչելի ա։ Մենք ուզում ենք այդ բաղնիքը։ Շատ լավ։ Այդ դեպքում աշխատակիցները հիմա կհաշվարկեն սալիկները եւ կառակեն ձեզ։ Հա, բայց մենք ստեղ ենք, ուր եք առաքել։ Ազատ, մենք ստեղ ենք, բայց հիմա կվճարենք ու տուն կգնանք։ Կներեք, մենք մեկ է Յուգոսլավիայի ժամանակով ենք սալիկներ գնել։ Ստեսյան։ Աբերներ, հա, 20000 ռուս բուկետը կա։ Չէ, ապե։ Արդեն 21000 է։ 22, 23, 24, 25000։ 25000, 25000, 25000, հենց հիմա տալիս եմ։ Դե կակրած նոր պետոյինը տեսա, ասես տղեկը նոր բիզնես եմ բացել, սկի ՀԴՄ-ը չեն տալիս։ Դայ ախպեր։ Կատակ են գարած, ավստանը։ Էսի բայ, էսի պեչի։ Դու այն ասա, որը տամ, այսքան էրի քայ ախպեր։ Թումանյանը։ Թումանյանն եմ տալիս։ Հա։ Դե վեկալ, որ մյուս անգամ սենց հեկյատներ ուրիշներին պատմեք։ Ծաղիկը տուր։ Անախպեր ջան։ Դե ես հելա։ Պաչմը։ Էրիկ, նա ինչ եմ ասում։ Հա, Նարեկ ջա, այսօր ինչ խենթություն ենք անելու։ Ոչ մի խենթություն էլ չենք անում, ուղղակի այս ծաղիկները պետք է տանես Մերինս տուն իմ անունից։ Աշկես մի հատ է փունջ ես առնեմ։ Հələ դու այդ ծաղիկը։ Այն, այն դու։ Գնացի ապե։ Ա փողը։ Կգրեն վրես։ Գնացի։ Մերին կարելի է։ Բալիկ ջան, հիմա չէ, բայց մի 10 տարուց արի կարող է կարելի լինի։ Չէ, սանկներն արեք նա տվել, ասելա փոխանցեմ Մերին։ Ես եմ Մերին, ապես տղա ջան։ Round 1. Fight.
մեկնելա Նարեկի կողմից։ Չէ, ես էլ Չոփի կողմից։ Չոփի։ Ապրես տղա ջան։ Round 2. Fight. Եա, բարև ձեզ, տղա։ Ես ինչ խավարա, բիզնես եք անում։ Հարկայինը տեղյա, կա։ Ահ, գրանցում կա։ Իսկ բանը, տարածքի վարձակալության թուղթը, կա թե։ Ասենք հեչ, եսա, կզանգեմ, սախ կպարզեմ վրաս։ Բա, ես ազն անուն չունի։ Սրա ինչ կանում է։ Ձյաձս ինչ ազը։ Դա, ես բարեգործական ակցիա է։ Մեզանից ինչ բիզնեսմեն, միսակ ձա։ Այ տղա, քանի ասեմ, միսակ չի, Վալոդյա։ Ա, վայ կաներ ես Վալոդյա ձա։ Մեզանից ինչ բիզնեսմեն։ Էս ուղղակի բարեգործությունը սիրուն աղջիկներին բաժանում ենք։ Ա, այ նոր հասկացա։ Հետո այդ որ ում ընտրեն։ Ինչ կապ ունի ում ընտրեն։ Ում որ ընտրեն, ճիշտ ընտրեն։ Ու դի սրտի ընտրելու մասին էլի ոչ թե պետք է։ Ահա։ Ահա։ Էնա։ Շատ ուրախ եմ որ հավանել եք սալիկները։ Վաղը կգա քանոթ, պատի ներքի գույնն էլ կընտրենք։ Լավ։ Լավ, լավ, ցտեսություն։ Ձեր հարևան գեղեցկուհին գալիս է, ձեռին էլ ծաղիկ չկա, դե հլա ձեզ տենամ, տղիկ ջան։ Ռիփսիկ ջան, աղջիկ ջան, մի րոպե կարելի՞ է քեզ։ Բարև ձեզ։ Տղեկ։ Բարև ձեզ։ Աչքերիս չեմ հավատում, տղաներ։ Էս կանգնացրել են ձեզ, որ ծաղիկները չգողանան, թե աշխատում եք։ Բա եղավ, դե տես, տղեկը ինչ հրաշալի նախաձեռնություն են արել։ Ծաղիկներ են բաժանում տոնի արթիվ աղջիկներին։ Բա։ Տղեկ։ Ռիփսի մեջան ես ձեզ։ Բայց շատ շնորհակալ եմ, Տուֆ ջան։ Տուֆ չէ, քյապ։ Ռիփսի մեջան, մի րոպե։ Աղջիկ ջան, դուք տանը 4 հոգի եք, չէ՞։ Չէ, երկուսը, այսինքն երեքը, չէ, 4-ն ենք։ 4, շատ կներես, 4 չեն կարող, բայց 4-ի 2 փունջ հաստատ հասնում է, չէ, տղեկ ջան։ Որ ասում ես։ Հիսինը ջան, ուսոր սա էլ ձեզ։ Տղաներ ջան, շատ շնորհակալ եմ իհարկե, բայց կարող է ջերմություն ունեք։ Մտածում եմ ամեն դեպքում պետք է ինքնամեկուսանալ։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Ձեր տոնը շնորհավոր։ Ձեր տոնը շնորհավոր, ձեր տոնը շնորհավոր։ Ապրեք կյանքում երկար լինեք դուք բախտավոր։ Տեսակ։ Տեսակ ոնց հարմարացրեցի։ Ես սրանց բնակարանին 4 հատ եմ հասնում, բայց ես բարեխոսեցի ու 2-ով բրծակ։ Ես մի ինչ եմ ասում, Սատղիկ ջան, դե մի ծաղիկ էլ ինձ տվեք, որ տանեմ պառավիս ու ես էլ գնամ։ Տանք։ Պապի ջան։ Չէ, եթե դուն տակ, ես այս սա։ Այ։ Ահ, ապրեք, շնորհակալ եմ։ Ինչի համար։ Միսակ պապի։ Վալոդ ձյա, ձյա։ Մեր չեմ հասկանում, հիմա էլ լիքը ծաղիկ կա, հիմա ինչ ես ուզում դեպրեսիայից դուրս գաս։ Հիմա էլ ուրախությունից եմ ուտում։ Չեմ հասկանում, քո բոլոր էմոցիաներն են ուտելիքով արտահայտվում։ Էս են դեպքն է, որ մեր զգացմունքները իրար հանդեպ փոխադարձ են։
Երեխեք, իսկ ես մտածում եմ մեղք էին այդ տղերքը։ Հազի բիզնես էին դրել, գնացինք երկու ծաղիկ անվճար վերցրեցինք։ Ռիփ ջան, հանգիստ տեղի, Անուշիկը նենց ա գովազդել տղերքի բիզնեսը, հեսա մի հատ ծաղիկ չի մնալու։ Շատ լավ ա գնում։ Տղեք ջան, հա ո՞նց ա գործը։ Լավ առաջ գնումա թե մինուս եք տվել։ Շատ լավ ա, թույն է սոլ անցել, ան այս ծաղ ծաղիկները ամերա ծախել ենք, ոչ սենց գործ չկա։ Անով խապնում եմ։ Արա, բայց սենց որ նայում եմ, մի կես միլիոնի առևտուր արել եք, չէ՞։ Կես միլիոն։ Դո չայ Ռիմ ջան, ի՞նչ կես միլիոն։ Այ բլբուլ։ Հլա առևտրական չդառած լացելու ձևը լավ սովորել ես։ Ձեր համար եմ ասում, արա, ուզում եմ մի բանի հասնեք, փող աշխատեք, թող ճուզողն է ես լինեմ։ Դե որ սենց աղբելա բարի խոսում ես։ Ցորես ծաղիկը քես։ Զուտ ընկերական։ Այդ տենց հիմար պատմություն, Ռոմիկ ջան։ Սուս։ Ռոման, տանն ես։ Հա, Նարեկն էլ մեզ հյուր ա եկել։ Վայ, ես ինձ սիրուն ծաղիկ ա։ Ռիմուն, ինչ շատ ես երես տալիս։ Այ տղա ձգվի, այսինքն թուլացի։ Բարև Նարեկ ջան։ Անուշ, Ռիմ ջան։ Հիմա էլ սենց մի հատ հարցով եմ եկել, ճիշտ ասած։ Դե կակ վսիգդա նույն հարցով, մերի հարցով։ Ինչ ա եղել, Նարեկ։ Չլինի կանանց տոների համար ծաղիկ ես նվիր է, գլխի տա տվե։ Չէ, ա ինչ գլխին տալ։ Իսկի չեմ էլ տվե, որ մի հատ է գլխիս տա։ Ուղղակի փոխանցեցի բակի երեխեքից մեկին, որ տանի տա մերին։ Մի խոսքով ուզում ա նորից նվերանի։ Այ տղա, հո դու չտես չես։ Քանի անգամ ես ուզում նվեր տաս։ Չէ, չեմ ուզում նվեր տամ, ուղղակի ես քուչի սուտի բիզնեսմենները բիրիկով ծաղիկներ են տանում տալի մերիից։ Հիմա ես մի բան պետք է մտածեմ, որ 10-ով 0 անենք դրանց։ Որը սпасելու մի հատ կրեատիվս միացնեմ, էլի։ Լսի Նարուլ, որ Ռիման էս դեմքի արտահայտությունն անդունում, այդ նշանակում ա, որ հեսա մի հատ նենց միտք ասելու, որ սկի Armenia TV-ի սցենարիստները չեն կարող գրել։ Գտա, գիտեմ ինչ ես անելու։ Հլա էս ծաղիկները բռնի։ Պաստորեն լիքը ծաղիկ ստացանք, ոնց եմ սիրում ես ես տոները։ Բայց ես մի տեսակ ավելի մեծ բան էի սպասում ես օրով։ Դե ես սովորեմ էլի մեծ նվերներ ստանալ։ Մերի, կարևորը նվերի մեծությունն ու արժեքը չի։ Կարևորը վերաբերմունքն ա ու թե դա ով ա նվիրել։ Երեխեք, եթե մի անգամ էլ ծաղիկ բերեն, վերաբերմունքից կգժվեն։ Երեխեք, արջուկ ա եկել տուն։ Բարև ձեզ, ես եկել եմ, որպեսզի զվարճացնեմ և ուրախացնեմ ձեզ կանանց տոնի կապրծությունը։ Եկեք գրկախառնվենք արջուկի հետ։ Եկեք։ Ես կգրկեմ նաև ձեզ։ Եվ նաև ձեզ կգրկեմ։ Եվ վերջապես իհարկե կգրկեմ քեզ։ Լավ, մի հատ բաց թող, հա, Արթուր ջան, Լեոնարդո Դիկապրիոն չէ։ Բայց ասա, որ լավ անակնկալ մատուցեցի ես տոնորով։ Արթուր, ոնց որ ձենը ծանոթ ա, կարող ա մենք քեզ ճանաչում ենք։ Եկ մի գլխը։ Պաստորեն, մի հատ դուրս արի այստեղից, Վարդուտուն գալուց առաջ զգուշացնում են։ Բայց ինչ ես ժղանում, ես անակնկալ եմ։ Մեզ պետք չի քո անակնկալները։ Մեզ քո մատուցած արջի ծառայությունը պետք չի եղավ այն նարի։ Դուրս արի այստեղից, այ կլոուն, ես էլ գիտեի նորմալ տղա ես։ Երեխեք, ոնց որ Մաշայի Միդվեդ մուլտֆիլմը նայի։ Բայց օնակին դուր եք ավելքը։ Ահա, պաստորեն մնաց էս 3 հատ բուկետը տվեք։ Դեմի, պրինցիպի վատը լավա է սա աղբեր, ողոքելու բան չունենք։ Հա, բայց լավ կլներ, մենակ լավ լներ։ Ջան։ Ջան։ Ջան աղբեր չէ։ Բա լավ, հա մի ես 3 հատ բուկետ ու ուն վրա ծախենք, որ գոնը 0 կայնենք, հելնենք այդ հանք տաներով աղբեր։
Հասկացա ինչ անենք։ Դուրս են գալի ճայի մայրուղի։ Ճայն ու տրաս։ Ուտես ճանապարհին դնում ծախում են։ Կարա լինի։ Ակտանում ենք տրաս էլ նոք տաղա ենք ընգեր։ Չի կարա լինի։ Լա ինչ անենք։ Ես փնջերը հատուկ պահել եմ մեր համար։ Ոնց մեր համար։ Մենք ինչ ենք անելու։ Որ նվիրենք մեր մայրերին։ 100%։ Արթուն էր միայն մայրս, մայրաստվածը մեր տա։ Արթուն էր միայն մայրս, մայրաստվածը մեր տան։